гарни кристаллайн, амов джуж патмаканах пюрец. Հովանեսյան թքած ունեի բոլորի վրա, կազմակերպողի էլ, կատարողի էլ, հասցնողի էլ։ Գիտեք, ես երեք զարհուրանքով կարդացի այդ արտահայտությունը։ Այո, պետք չէ մեջ բերել, ես կարդացի այդ ամբողջ հայտարարությունը, ես իմ ամբողջ գիտական և ընդհանրապես քաղաքացիական այսպես կյանքի ընթացքում հետևել եմ Հենրիկ Հովանիսյանի ելույթներին, իրեն համարել եմ շատ արհեստավարժ թատերագետ, այսպես կրթված մարդ, և ես պարզապես զարմացած եմ, թե մենք ինչ իրավիճակի ենք հասել, որ մենք կարող ենք հենց այդ արտահայտությամբ իսկապես թքած ունենալ, թերևս հոգեբանորեն դա կարող է շատ մեծ բացատրություններ ունենալ, բայց դա խոսում է ազգային վիթխարի աղետի մասին։ Ու էլի մեկ է, Մարիամ, ես ուզում եմ ասել, որ թքած ունենալու համար այդ արտահայտությունը տեսեք, որքան այն վիրավորական է, իսկ հիմա կան մարդիկ, որոնք չեն օգտագործել նման արտահայտություններ, բայց նրանց հանդեպ բռնարարքներ են կիրառվում, այսինքն պետք է հասկանալ և ընդունել, որ այսօր Հայաստանում խոսքը բացարձակ արժե զրկվել է, հարգալի իր վերաբերմունքի մասին որևէ արտահայտություն կատարելը դարձել է անիմաստ։ Ես հասկանում եմ, որ պարոն Հովանիսյանը անձնական երկընտրանքների, այսպես տվայտանքների մեջ է, որովհետև այդ, այո, ինքը, ես համոզված եմ, որ այդ արտահայտությունը բոլորովին, ձեզ ասեմ, Սոկրատյան հանգստության վերաբերողը չէր ասի, որ թքած ունի այդ կատարողի, ինքը հրաշալի գիտե, թե ովքեր են նախաձեռնել, ովքեր են կատարել, ովքեր են իրականացրել և ովքեր են պահանջել, բայց գիտեք, երևի դժվար է այո խոստովանել սեփական սխալները։ Եվ դրա փոխարեն, գիտեք, երբ մարդ իր սխալի այդ բեռից տանջվում է, ինքը փորձում է թաքնվել այդ թքելու կամ արհամարանքի ձևով, բայց դա իրականում ոչ մեկի չի փրկել, ընդհակառակը դրանից ավելի է խորանալու այդ հոգեկան տանջանքը, իսկ մեր առաջին դատավորը մենք ինքներս ենք։ Շատ լավ։